Եթե դեռևս չեք կողմնորոշվել արժի գնել աերոգրիլ թե ոչ, ուրեմն այս վիդեոն ձեզ համար է։ Ինչպես եմ ես ընտրել և մի քանի կիրառման հնարքներ։ Առաջին կարևոր հանգամանքը չափսերն են, ես փնտրում էի կոմպակտ տարբերակ, բայց որի մեջ հնարավոր լիներ օրինակ մեկ ամբողջական հավ տապակել։ Հաջորդ կարևոր հանգամանքը ծրագիրն ու ֆունկցիան է։ Իմ ընտրած տարբերակն ունի 12 ավտոմատ ռեժիմ, LED սենսորային էկրան, ավտոմատ անջատվում է և պաշտպանում սարքը գերտաքացումից։ Ինչպես նաև կարիք չկա սնունդը շրջելու, քանի որ սարքը երկու տենով է աշխատում և օդը 360 աստիճան պտտվում է մեջը։ 80-ից 200 աստիճան կարելի է ջերմաստիճանը կարգավորել։ Որքան էլ սարքը նախատեսված է առանց ձեթի պատրաստելու, միևնույն է մի փոքր ձեթով շատ ավելի համեղ է ստացվում։ Եթե բարձր ջերմաստիճանով եք պատրաստում, անպայման ավոկադոյի կամ այլ ռաֆինացված ձիթայուղ օգտագործեք։ Ես յուղաթուղթ չեմ օգտագործում, քանի որ ունի չկպչուն ծածկույթ և շատ հեշտ է լվացվում։ Վիդեոյի ներքևում անպայման կնշեմ, թե որտեղից եմ ձեռք բերել, իսկ երբ գինն իմանաք, ուղղակի չեք հավատա։ Շատ համեղ է, մի քիչ աղը պակաս է։